դուք կկարողանաք այս կոնվենցիային կողմ քվեարկել, եւ եթե դեմ քվեարկեք, ես դատողություններ չեմ անի այն մասին, որ դուք հանցագործություններն եք որևիցե կերպ արդարացնում, բայց ես դատողություններ կանեմ այն մասին, թե որքան ինքնիշխան եք դուք համարում Հայաստանի Հանրապետությունը սեփական երկրում կրթական ծրագրերը կառավարելու տեսանկյունից։ Այդ դրա մասին հետևություններ կանեմ։ Հիմա կրթության մասին մի փոքր ավելի մանրամասն կցանկանայի խոսել, ընդամենը 2 րոպե ունեմ, գուցե չհասցնեմ։ Նախ պիտի շեշտեմ, որ այս կոնվենցիան կրթության մասին չէ, դա ֆիքսենք, որ կոնվենցիան ունի 50 հոդված, որոնցից առանցքայինները հենց քրեական օրենսդրությանն են վերաբերում, եւ միայն մեկ հոդված է վերաբերում կրթությանը, որը դուք մասամբ մեջբերեցիք, ես հիմա մի քիչ ավելի ամբողջական կմեջբերեմ։ Ինչ է ասում այս հոդվածը։ Յուրաքանչյուր երկիր պետք է ձեռնարկի միջոցներ ապահովելու համար, որ երեխաները տարական եւ միջնակարգ կրթության ընթացքում ստանան, այսինքն ամենախոցելի տարիքում ուշադրություն, սեռական շահագործման ու սեռական բնույթի բռնությունների հետ կապված վտանգների, ինչպես նաև ինքնապաշտպանության միջոցների մասին տեղեկություններ, որոնք հարմարեցված են երեխաների կարողություններին։ Այսինքն ոչ ոք չի պատրաստվում քրեական օրենսգիրքը դասավանդել տարական և միջնակարգ դպրոցներում, պատրաստվում ենք այլ բան անել։ Այս կրթական բաղադրիչը պետք է ապահովի, որ երեխաները սովորեն, թե ինչպիսի վաղ նշանները կարող են հուշել, որ իրենց սեռական անձեռնմխելիության նկատմամբ կա վտանգ, և ինչ գործողություններ պետք է նրանք ձեռնարկեն պաշտպանվելու կամ օգնություն խնդրելու համար մեծահասակներից։ Երեխաները կստանան իրենց տարիքին հարմարեցված գիտելիքներ, թե ինչպես ճանաչել վտանգները և ռիսկերը, և անկաշկանդ, օրինակ, առանց ամաչելու օգնություն խնդրել մեծահասակներից։ Կոնվենցիան նաև շեշտում է, որ նման կրթությունը նախ և առաջ ծնողների պարտականությունն է, բայց կարող են լինել այնպիսի իրավիճակներ, երբ ծնողները չեն կարողանում դա անել, և անհրաժեշտ է ուսուցիչ ծնող համագործակցություն։ Երբեմն ծնողները չունեն բավարար հմտություններ անծանոթներից կոնֆետ չվերցնեցից բացի այլ բան սովորեցնելու երեխաներին, իսկ մանկապղծությունը նորանոր դրսևորումներ է ստանում, օրինակ ինտերնետի միջոցով, եւ հարկավոր է նաեւ սովորեցնել երեխաներին, որ օրինակ իրենց նկարները առցանց չուղարկեն անծանոթներին։ Մի վարկյան ավարտում եմ, գուցե կա անկեղծ մտավախություն, թե այս գիտելիքները կարող են մտքեր հուշել երեխաներին, որոնք օգուտ բերելու փոխարեն վնասեն նրանց։ Այստեղ հարկ եմ համարում շեշտել, որ այս գիտելիքները պետք է լինեն երեխայի տարիքին հարմարեցված և շոկի կամ սթրեսի չենթարկեն երեխային։ Կոնվենցիայի բացատրական զեկույցը շեշտում է, որ պետք է ուշադիր լինել, որ այդ գիտելիքները բացասաբար չանդրադառնան երեխաների մոտ չափահաս անձանց նկատմամբ ունեցած վերաբերմունքի վրա։ Երեխաների անհոգ և պաշտպանված մանկություն ունենալու մաս է կազմում այդ մանկության նկատմամբ հնարավոր ոտնձգությունների վաղ նշանները ճանաչելը և մեծահասակներից օգնություն խնդրելը, 100 հազարավոր մանուկների ընդհանուր բնույթի գիտելիքներ տալու միջոցով հնարավոր կլինի փրկեր 100 մանկան կյանք։ Հետևաբար հանրակրթությունը այն կանոնն է, որը օգնում է խուսափել ցավալի բացառություններից։ Շնորհակալ եմ։